Բարի երեկո, հարգելի հայեր, բարի երեկո, բարի լույս Սփյուռք, ես տեսնում եմ, որ արդեն Սփյուռքից էլ միացան, ողջունում եմ բոլորիդ, ասեմ, որ եթերները լինելու են պարբերաբար, եթե ոչ ամեն օր, ապա անպայման օրը մեջ, և դուք արդեն ունեք հնարավորություն, քանի որ ես շարունակելու եմ եթերները, ունեք հնարավորություն ամենատարբեր հարցերով գրելու, դիմելու, և ես կփորձեմ ձեզ օգնել, և ինչու՞ չէ նաև բարձրաձայնել այդ բոլոր խնդիրները։ Մի փոքր էլ սպասենք և շարունակենք բուն թեմայի մասին, ինչի մասին, որ նախապես գրվել էր։ Քանի որ ես հասկանում եմ, որ իմ և ընտանիքիս կյանքը Հայաստանի ամենակարևոր թեմաներից մեկն է, որը պտտվում է Facebook-յան տիրույթում, online հարթակում, ես փորձեմ նաև ձեզ տեղյակ պահել որոշ մանրամասներ իմ ընտանիքից, որպեսզի չնիհարեն մարդիկ երկար ինֆորմացիաներ հավաքելու ընթացքում։ Եվ ես երեկվա եթերում արդեն ասել եմ, չէ, դուք չփորձվեք հանկարծ չհետաքրքրվել ինձանից և իմ ընտանիքից։ Եթե դուք մեկ օր չհետաքրքրվեք, ես հաջորդ օրը ձեզ արդեն դատական հայցով կքաշտամ դատարանները, դուք պետք է ամեն օր ձեր բան ու գործ լինի Ալինա Մախսուդյանի անձնական, քաղաքական, ֆեյսբուքյան կյանքը։ Ես հասկացանք, անցանք առաջ։ Հարգելիներս, անվանական բոլորիդ չասեմ բարևներ, որովհետև այնքան իմ ընկերները շատացել են, վերադարձել են իմ նախկին այն միամիտները, որ հավատացել էին որոշների։ Ես որպիսի անվանական բոլորիդ չողջունեմ, ողջունում եմ բոլորիդ, շատ սիրում եմ, ես կարդում եմ արագ տողերի մեջ ձեր բոլոր գրառումները, գրկում եմ պինդ ձեզ, սա լինելու է շարունակական։ Հիմա, քանի որ հասկացա, որ որոշ մասայի, նուրբ ասեմ, շատ էր հետաքրքրել իմ աշխատանքի հետ կապված հարցը և փորձում էին ոմանք ավելի լավ առաջարկներ անել, ոմանք փորձում էին ստացած առաջարկներին հնարավորինս խանգարել, հիմա մի փոքր պարզություն մտցնեմ ես բոլոր հարցերում։ Այո, ես ստացել եմ հրավեր կաշխատելու Դավթաշենի թաղապետարանում։ Դա եղել է դեռևս դեկտեմբեր-հունվար ամիսներին, երբ ես Մոսկվայում էի։ Բոլոր իմ հետևորդներին հայտնի է, որ ես 3 ամիս եղել եմ Մոսկվայում։ Ես կարդում եմ ձեր կոմենտարիաները։ Ես դեռ այն ժամանակ զրուցել եմ թաղապետի հետ մի քանի անգամ և ընթացքում նաև ստացել եմ աշխատելու առաջարկ։ Եվ քանի որ Մոսկվայում արդեն իմ աշխատանքը, ապրելակերպը և այլը ստացվում էր, որովհետև այնտեղ ինչ-որ ատյաններ պետք է անցնես, որպիսի ունենաս 1 տարվա աշխատելու իրավունք և այլը, և այլը, ես այդ ամեն ինչը ունենալով հանդերձ, հա, ես ընդունեցի առաջարկը և վերադարձա Հայաստան։ Վերադարձա Հայաստան, որպիսի շարունակեմ իմ գործունեությունը, բացի այն, ինչ որ արվում է հասարակական, հա, առումներով, նաև անեմ արդեն աշխատավայրում, ինչու՞ չէ, պետական ատյաններում։ Քանի որ աշխատելու է երևակայի թաղապետերից, ինձ համար շատ ամենաազնիվ, ամենապատշաճ, չեմ ուզում այնպիսի ժարգոնով բառեր օգտագործեմ, բայց ստեղ սազում է այս դեպքում ամենակարգին մարդու մոտ աշխատեի, հա, իմ ճանաչածներից, որովհետև բնութագրելուց մարդուն շատ կարևոր է, որ որակումները ճիշտ տաս, տեղին, կոնկրետ, կարճ։ Ես Համբարձումյան романի մեջ տեսա այն բոլոր գծերը, որոնք շատերի մեջ հեղափոխությունից հետո հավատացած եղեք փնտրել եմ, բայց չեմ գտել, չի ստացվել, որովհետև ոմանք աթոռին կուլ գնացին, ոմանք, չգիտեմ, ինչ-որ բաների, ոմանք ավելի ցածր մակարդակում մնացին։ Ես շատ վաղուց արդեն հետևում էի Դավթաշենի աշխատանքին,
այն լավ բաներին, որ արվում է, հա, այդ շրջանում վարչական, եւ ինչու՞ չէ նաեւ իմ մասնակցությունն էի ուզում, որպեսզի այդտեղ լիներ։ Մի խոսքով, բայց իհարկե հրավերքը ստացա, իհարկե վերադարձա, իհարկե հանդիպեցինք, իհարկե ժամանակ ունեի նաեւ ծանոթանալու, որպեսզի ստույգ հասկանամ արդյոք այդ աշխատանքը իմ սրտով է, իմ սրտով չի, որովհետեւ ի գիտություն, որը շատ հետաքրքրասերների, հիմա ասեմ, ես եմ միակ որոշում կայացնողը, կաշխատեմ, թե չեմ աշխատի։ Ես եմ միակ որոշում կայացնողը, կաշխատեմ համայնքային որպես աշխատող, կաշխատեմ սեփականատիրոջ մոտ գործարանում, կաշխատեմ, չգիտեմ, նախարարությունում, կառավարությունում, մարզպետարանում, քաղաքապետարաններում, թե որտեղ, մենակ որոշում կայացնողը ես եմ։ Հրավերքը ստանալուց հետո միակ մարդը, որը կարող է որոշի աշխատել, թե չաշխատել, այդ միայն Ալինա Մաղսուդյանն է։ Եվ ոմանց խորհուրդ տամ, որ մեծ ականջող անեն ու կախեն իրանց ականջներին, որ անկախ ձեր գրառումներից, անկախ ձեր կարծիքներից, անկախ ձեր անիմաստ վայրահաչոցներից, անկախ նրանից դուք ում կաբինետն եք գնացել, ում դուռն եք բացել, ում հետ եք քննարկել իմ աշխատանքի հարցը, իմ մոտ ոչինչ չի փոխվել։ Այսինքն ոնց որոշել եմ, այն կերպ էլ շարունակելու եմ։ Այսինքն անիմաստ է ձեր տանջանքները, ձեր կտանքները, որովհետև դուք երբևէ չեք կարող փոխել իմ որոշումները։ Ես եթե մի բանը որոշում եմ, որ պետք է անեմ, ուրեմն ես անպայման այդ անում եմ։ Երևի թե հասկացանք իրար։ Սա մի կողմ ենք դնում։ Ինձ ճանաչող մարդիկ, իմ հետևորդները, իմ ընկերները շատ լավ գիտեն, թե ես ինչ կայուն ընտրած ճանապարհ ունեմ եւ այդ ճանապարհով ուղիղ գնում եմ, իսկ ոտքերիս տակ ընկած քարերը աջ ու ձախ շպրտում։ Դուք բացարձակ չեք կարող ինձ խանգարել իմ անցնելիք, սպասվելիք ճանապարհում, որովհետեւ այն շատ երկար է ու շատ լուսավոր է։ Էդել ասեմ, մի քիչ ցենց նեղվեք դրանից։ Հիմա անցանք առաջ։ Ինչու էին ակտիվացել քաղաքացիական պայմանագրի կուսակցության չակերտավոր երկու անդամ, որի ոմն մեկի անունը Կարինե եւ մյուսինը Ժաննա։ Հիմա անցնենք այս պատմությանը։ Սրանք Դավթաշենի թաղապետարանին ժառանգություն են մնացել նախկիններից։ Եթե չգիտի քաղաքացիական պայմանագրի որոշ վերնախավ կամ անդամներ, հիմա ես ձեզ ասեմ, որ դուք իմանաք։ Սրանք ժառանգություն էին մնացել նախկիններից։ Հիմա սրանց հետ ի՞նչ ա պատահել, ով ա հանել աշխատանքից, քաղաքապետն ա կրճատել այդ շտատը, թե թաղապետը չի ցանկացել, թե, չգիտեմ, աշխատակազմի ղեկավարը, չգիտեմ ով, դա ընդհանրապես ինձ չի հետաքրքրում, որովհետև երբ այդ ամենը արվել ա, ես Դավթաշենում չեմ եղել, ժողովուրդ ջան։ Այդ բացարձակ իմ ֆունկցիան ինձ չի հետաքրքրում անգամ։ Մանավանդ եթե դա նախկիններից մնացած ժառանգություն է, ԿՊ-ի դիմագիտակ ինձ բացարձակ չի հետաքրքրում, ես լրիվ անկեղծ եմ։ Հիմա ավելի մանրամասն է։ Ոմն Ժաննան գնում է թաղապետի մոտ, Ժաննայի մի տղան արդեն իսկ աշխատում է թաղապետարանում, աշխատում էր, որի անունը Աղվան է, եւ որը իհարկե բնութագրվում է աշխատողների կողմից այդ հանգիստ համեստ նորմալ տղա։ Այս Ժաննան, իհարկե իր տղաների կարծիքը հաշվի չառնելով, չլսելով, ինքը իր ասենց կողքը առաջ տալով, հայ Միջայլոց նաև ազական անուն կա, որը չեմ ուզում կրկնեմ, ներող կլինեք եթերում, եթե որևէ մեկին հետաքրքրում է դրանց ազական անունը, կարող եմ կոմենտարիաներում հետո նշել։ Սա հաթաթա է տալիս թաղապետին եւ պարտադրում, որ մյուս տղային էլ ընդունի աշխատանքի։ Այսինքն ընտանյոք ուզում են թաղապետարանում արմատներ գցել։ Երևի թաղապետից ստանում է բացասական պատասխան, ինչի եմ ասում երևի, որովհետև ես այդտեղ չեմ աշխատել այդ ժամանակահատվածում, ինչ էլ որ ասում եմ ձեզ, լսել եմ Դավթաշենի բնակիչներից, որովհետև ես հասցրեցի ես 20-25 օրում շատ ջերմ հարաբերություններ ունենալ Դավթաշենցիների հետ։ Արդեն հանդիպել եմ մի քանի առիթների նաև պոակներում, մանկապարտեզներում, դպրոցում արվեստի եւ այլը, նաև եղել եմ միջոցառում զոհվածների ծնողների մայրերի հետ կապված, ես ներկա եմ եղել, նաև այնտեղ ինձ ծանոթ իհարկե մայրերից եմ տեսել, շատ շատ լավ եմ զգացել, նաև խոսք էի տվել, որ պետքա գնանք եւ նկարահանենք
Ուրակը տղաների, նաև հաղորդում լինի տղաների մասին, խնդրում եմ հարգանքով մոտենաք և ներեք, որովհետև այս պրոբլեմները ընկան ու ես չկարողացա խոսքս մինչև վերջ հա պահել, հուսով եմ շատ շուտով մենք մեր ծրագիրը կիրականացնենք առանց որևէ խոչընդոտի հարգելի ծնողներ։ Հիմա ինչի համար ձեզ պատմեցի այս նեղ թաղապետարանային մի պուճուրիկ պատմությունը, որպեսզի հասկանաք, ժողովուրդ ջան, ամեն մի ստատուս չի և ամեն մի գրառում չի, որին կարելի է հետևել, լայքել ու առաջ գնալ։ Մեր վարչապետի խնդիրը հենց նրանում է եղել, որ այս սրանց նման ժաննաներ, կարինեներ, այս բոշայական մակարդակը, հա, այս բոշայական ընցածր, հա, ստատուսով այս մի քանի հոգին հայտնվել են այս հեղափոխության ակունքներում, շատ արագ փոխվելով նախկիններից ԿՊ-յականի այդ դիմակի տակ, ու չգիտեսխի դրանց ընդունելա ԿՊ-յական վարչության ինչ-որ մասնիկ։ Ստեղից ես հասկանում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում էլ կան պրոբլեմներ։ Ես հիմա դրա մասին չեմ խոսա, որովհետև ես այդ կուսակցության անդամը չեմ այս պահի դրությամբ և ինձ թույլ չեմ տա նեղ կուսակցական շատ թեմաներ խոսամ, բայց կասեմ իմ հետևորդների և իմ կարծիքը, հուսով եմ, որ և քաղաքացիական պայմանագրի շատ հարգելի հա ղեկավարները և նաև երկրի գերագույն գլխավոր հրամանատարը այս եթերից հետո կհասկանան, որ նաև անելիքներ կա կուսակցության ներսում, ինձ թվում է իրենք ինձանից լավ դա գիտեն, և հարցեր կա, որ պետք է անպայման պարզվեն ու ստանան իրենց բացասական կամ դրական լուծումները, որպեսզի մնացածին դաս լինի, որ չի կարելի քթներդ կոխել ուրիշի խիստ անձնական տարածք, որովհետև որպես կանոն մենք գիտենք, որ քիթը ստեղծվել է մարդուն Աստված տվել է շնչելու, արտաշնչելու համար, ոչ թե ուրիշի կյանքը ներխուժելու կամ աշխատանքի հետ կապված հարցերի մեջ մտնելու, առավել եւս այնպես անելու, որ մարդուն աշխատանքի չընդունեն։ Լավ, մի հատ հանգստացեք, Ժողովուրդ ջան, ձեզ ոչ մեկ լուրջ չի նայում, ու ձեր ասածը ոչ մեկին չի հետաքրքրել բացարձակապես։ Ինձ թվում է դուք հասկացաք դա, ինձ թվում է դուք կանեք հետևություն այս եթերից հետո, որովհետեւ ես ոնց ծրագրերս արել եմ առաջիկա տարվա, այնպես էլ ինքը գնում է ու շարունակելու է գնալ։ Ուզում եմ ասել, ձեր նվաստացած տեսակից իմ մոտ ոչ մի բան չի փոխվելու, ես շատ ձիգ կանգնած եմ իմ գծած ճանապարհի վրա ու դրանով առաջ եմ գնում, իսկ նորից եմ զգուշացնում, իմ ճանապարհին հայտնված ցանկացած քարերի աջ ու ձախ կշպրտեմ, ով ուզումա լինի, իրանից ինչ ուզումա ներկայացնի, ում տանը զիբիլ թափող կաշխատի, թե ջիպ կտանի, շուր կտա, հետո չի իմանա ոնց դրատակից դուրս գա, թե կգնա փողեր կքցի սրանից նրանից ղեկավարների անուններով տակից կփորձի պլստալ, բայց իմ ձեռքից ձեզ ոչ մեկ չի փրկի, դուք ինձանից ուղակի չեք կարա ազատվեք։ Զգուշացնեմ, որ այս ամենը այդ երկու կանանց մի քիչ սխալա սրանց կին ասելը, բայց համենայն դեպս դրանց էջերում տեղադրված ստատուսները և դրանց տակ արված կամինտարյանների սկրինները բոլորը իմ մոտ են, ինձ ուղարկվել են, և ես դա կներկայացնեմ իհարկե քնչական մարմնին, ուժային կառույցներին, և մինչ դա էլ բոլորը ներկայացված է, այնպես որ ձեր հետևից գալու են, չկասկածեք հանկարծ, ոչ մեկից լավը չլինեք, սրանից հետո ամեն ստատուս, ամեն կամենտարիա գրելուց առաջ մյա ձեր դատար գլուխները մի փոքր հարվածեք պատերին, մի գուցե ինչ-որ բանկ շարժվի, ինչ-որ բանկը կարողանաք տեղին գրել, որպեսզի դրա համար հետո նվաստացած չգաք առերեսումների, ներողություններով, արցունքներով և այլն։ Իսկ ձեզ տիկին խորհուրդ կտայի ձեր երկու տղաներին մի փոքր ավելի լսեիք, հարգեիք և իրենց կարծիքն էլ հաշվի առնեիք։ Ես ես ասեցի դավթաշենցիների տված ձեր մասին տվյալներից ելնելով։ Հուսով եմ մենք իրար հասկացանք աշխատակազմի ղեկավարի մասով, կոնկրետ պետք ասեմ, որ Մարտիրոսյան Մխիթարի հետ գտնվում եմ շատ լավ հարաբերությունների մեջ և պահպանում եմ այդ հարաբերությունները, շատ ավելի լավ հարաբերությունների մեջ եմ նաև
թող թաղապետ Հակոբյան Հրաչի եւ իհարկե թաղապետի հետ Ռոման Համբարձումյանի, որին շատ սիրում եւ հարգում եմ։ Շատ շուտով կհանդիպենք, ես էլ շատ շուտով կանցնեմ իմ աշխատանքի եւ շատ արագ կբարձրանամ այդ սանդղակով հնարավորինս ավելի վերև, որովհետեւ այս պետությանը իմ նման մարդիկ են պետք։ Այս երկրի վարչապետին Ալինա Մախսուդյաններ են պետք, ոչ թե նախկինից նվեր ստացած Ժաննաներ, Կարինեներ, շատ բարոյականից զուրկ ածական անուններով։ Այսքանը հայեր ջան, սիրում եմ ձեզ, լավ մնացեք։